Հարգելի գործընկերներ, երեկ իմ քայլը խմբակցության ղեկավար Տիկին Մակունցը հայտարարեց, որ իրենք դեմ են քվեարկելու այս նախագծին ազգային ժողովի ամբիոնից։ Այսօր դուք հայտարարեցիք, որ քվեարկում եք ձեռնպահ։ Փաստորեն ինչ է ստացվում։ Չեք քվեարկում, ներողություն, չմասնակցեցիք քվեարկությանը։ Փաստորեն ինչ է ստացվում, որ երեք մենք մեր բոլոր փաստարկներով այնքան ջախջախեցինք ձեր ելույթները եւ բերված փաստարկները առայն, որ այս քննիչ հանձնաժողովի ստեղծումը, շնորհակալություն լսելու համար, որ այս քննիչ հանձնաժողովի ստեղծումը հակասահմանադրական է, որ դուք հասկացաք, որ դեմ քվեարկելը խնդիրներ է ստեղծելու ձեր համար։ Բայց ես միևնույն ժամանակ ասում եմ, եթե այդքան համոզված եք եւ այստեղ կրկին այսօր նշեցիք, որ դա հակասահմանադրական է, ուրեմն դուք որպես իշխող խմբակցություն հակասահմանադրական երևույթներին դեմ քվեարկեիք, բայց դուք ինչպես նշեց երեք ձեր կարկառուն ներկայացուցիչներից Հայկ Կոնջորյանը, ձեր բոլոր ելույթներում ցույց տվեցիք ձեր վախերը, որ դուք վախենում եք, որ մենք քննարկենք այս հարցը։ Շնորհակալություն։ Հավ, եւս մեկ